Երես խանութից վերադարձել ենք, վերցրել ենք պանիր, լոռի պանիրն ա, շատ-շատ համեղ պանիր ա, երշիկ, ռուսական երշիկն ա, ճիշտն ասած չեմ փորձել, բայց ինձ թվում ա համեղ կլինի։ Այստեղ Շահենին ասել էի, որ բերի բանան և տվարոգ, բայց բանանը շատ-շատ ա հասած, կարելի ասել շուտ սպառելու ա, որովհետև երեխու համար եմ ասել, որ բերի, պետք ա քիչ-քիչ պատրաստեմ, ինձ պետք էր, որ հասած չլինի, որ կարողանամ մի քիչ երկար օգտագործել, բայց ինձ թվում ա, սա պետք ա շատ շուտ սպառել, քանի որ արդեն լավ տեսք չունի։ Մարիաննայի տվարոգ, Մարիաննայի տվարոգ, տվարոգն ու բանանը պետք ա միասին տապակեմ, ուզում եմ Աշոտիկիս տամ, Ինեսուկս 6 ամսեկանից կերել ա, տնական կաթնաշոռ չի կերել Ինեսան, այստեղ կարմիր աղացած պղպեղ ա, վերցրել ենք Քուալիկո ապրանքանիշի հավի թևիկ, 2 կիլոգրամ ա, արժեքը 5000 դրամ։ Այսքանին, այս մի տուփին վճարել ենք 5000 դրամ։ Այստեղ վերցրել ենք ձմերուկ, մի հատ ներսի ես ձեզ ցույց տամ։ Շատ-շատ կարմիր ա ու քաղցր։ Ինեսուկը ուզեց կտրենք, այստեղ մի փոքր կտրել ենք։ Ինեսուկս կերել ա։ Ձմերուկը վերցրել ենք լոլիկ, սմբուկ։ Սմբուկները կարողացել ենք հնարավորինս լավ ընտրել, որովհետև այլ ընտրանք չկար, բոլորը էս տիպի էր, էս տեսքով էր։ Վերցրել ենք բիբար, լոլիկը, սմբուկն ու բիբարը պետք ա խորովենք։ Այստեղ վերցրել ենք հավի բուդ, լավ մեծ բդեր ա, ոչ թե բդիկ, այլ բուդ ա հենց։ 2500 դրամ էսքանը, 4 հատ բուդ ա, բավականին մեծ։ Բուդն ու թևիկները պետք ա խորոված անենք, այսօր որոշել ենք, որ պետք ա խորոված պատրաստենք։ Կնկարահանեմ ընթացքը, այսպես։ Այստեղ հյութեր ենք վերցրել, թարխունի և ելակի, քաղցր հեքիաթ ապրանքանիշի, բուսայուղ և Lay's պղպեղի համով։ Սիրելիներս, այս ամբողջ առևտրին վճարել ենք 15000 դրամ։ Այստեղ արդեն տեղափոխել ենք տարայի մեջ թևիկը, բուդը։ Հիմա կթողնենք մի փոքր կհալվի, սառույցը ամբողջությամբ կհալվի։ Սիրելիներս, միսը ամբողջությամբ հալվել է։ Այստեղ մենք հեռացրել ենք բոլոր ավելորդ մասերը մսի վրայից, լվացել ենք։ Հիմա տեղափոխել ենք ուրիշ տարայի մեջ, որտեղ արդեն կդնենք բաստուրմա։ Սիրելիներս, համեմում ենք խորովածի միսը, ավելացնում ենք աղ, բավարար քանակությամբ կարմիր կծու պղպեղներ, կարմիր քաղցր և կարմիր կծու պղպեղներ, խորովածի համեմունք, մենք նախապես ամբողջը խառնել ենք իրար և ավելացնում ենք մսին։ Ավելացնելուց հետո մի լավ խառնում ենք, որպեսզի բոլորը համեմվեն, ամբողջությամբ պատված լինեն համեմունքներով։ Կտեղափոխենք սառնարան կես ժամով, որ լավ ինքը, այսպես ասած, համեմվի։ Այդ տարբերակով շատ-շատ համեղ ա ստացվում։ Միսը շատ-շատ լավ ա համեմվում, եթե դնում ենք սառնարան, պետք չէ շտապել, թողնում ենք, որ շատ լավ համեմվեն։ Սիրելիներս, just booked our flight. Մորաքրոջից եմ սովորել, երբ որ դնում ես տոպրակի մեջ ու փակում ես, մի 10 րոպե հետո ամբողջն արդեն ավելի լավ է մաքրվում ու հեշտ է մաքրվում։ Այդքան ասմասանից քաղում ես, եթե ունես ստամոքսի խնդիր կամ կանանցի խնդիր, չգիտեմ, ու ամեն օր ուտում ես մի քթալ, բլենդերազը, ասա մաքրում է օրգանիզմը։ Հա, նայ, Այ, էս առաջ տեր գնացին։ Պապիկը ինչ լաւ գործի է։ Պապիկի Ինեսուկի համար խորոված է անում։ Ջան, Դե այսօր այս գործը շուտ եմ պապը նշեմ։ Միշտ զետ սոյել երեխեք տանը բան չսարքինք։ Ուտենք Արմենի կարելի է վրով թռնել է կրակի։ Կարող եմ մի հատ վերջում։ Թե վերջը մենա հմի։ Հենա հմի։ Ջանա, Հազար շորենք մի րոպե։ Հեչ չի վառվի, հա? Սմբուկը։ նա շունն է։ Հիշում ես, որ կողես կրակ վառեցինք։ Այո։ Ես սոխը վերցնեմ, դու լավաշով գնա։ Գնանք սոխ վերցնենք։ Սիրելիներս։ Էս էլ սոխը։ Է դանակ, ազիս։ Ինչ։ Ինչ ես ուզում, ասա։ Ասա, ինչ տամ։ Պաղպաղակներ, լավաշ։ Երկու հատ վերցրել եմ ինձ ու Շահենին։ Բա ինչ։ Այ դու էլ էիր ուտելու։ Վայ, Ինեսուկ։ Ուր ես գնում։ Ամին ընտեղ ա, գնանք Ամին։ Արի գնանք Ամի մոտ, հա։ Չէ, բա ուրա քո հետ անեզը։ Դա քուրիկինն է։ Կրակի շուրջ էլ վայելում ենք համեղ պաղպաղակ։ Սիրուններս, եկա տուն, որպեսզի միսը իջեցնենք ներքև։ Այստեղ արդեն շամփուրների վրա ենք հավաքել միսը։ Կեսը բուդա, կեսը թևիկ։ Pack your bags for the weekend. Թավայի տակ դնում ենք խորովածի համար լավաշը, որպեսզի խորովածը վրան հանենք։ Այստեղ արդեն մաքրած է լոլիկը, բիբարը, սմբուկը և պատրաստ է պատրաստման։ Հիմա կպատրաստենք կարագով, սոխով, ամեն ինչով և կվայելենք։ Սիրելիներս, Արմինեն պատրաստել է սոուս տոմատի մածուկով, սոխով, մի փոքր կանաչի ավելացրել, կարմիր քաղցր պղպեղ, մի փոքր էլ կծու պղպեղ և սև բիբար, շատ-շատ համեղ ա ստացվել, հենց մսի համար ա, խորովածի հետ ընտիր համադրություն ա։ Սիրելիներս, մեր համով, հոտով, ավանդական խորովածը արդեն պատրաստ է։ Հիմա կտեղափոխեմ ափսեի մեջ և կմատուցենք դեպի սեղան։ Սիրելիներս, խորովածը վայելեցինք, վերջացրեցինք, գնացի խանութ, ինձ համար և մայրիկիս համար վերցրել եմ մազերի ներկ։ Այս երկուսը ինձ համար են, քանի որ ես երկու հատ եմ օգտագործում մազերիս խտության պատճառով։ Վիզիաժի 18-ը վերցրել եմ մայրիկիս համար, նույնը ինձ համար և էլի ինձ համար 16-ը, նույն Վիզիաժի։ Հիմա այս ներկը բացեմ, քսենք, տեսնենք ինչ գույն ենք ստանալու։ Սիրելիներս, ներկը լցրել եմ, հիմա մի լավ խառնում ենք, ստանալու ենք մի հատ զանգված, լավ խառնում ենք։ Ընդհանրապես հարմար չի էս ձեռնոցներով, բայց դե պետք է քսենք, վերջացնենք։ Այս ձեռնոցներով աշխատել չեմ կարողանում։ Ներկը պատրաստ է։ Այսպես հավաքեմ։ Ոյ։ Ինչքան է դժվար այս ձեռնոցներին պահում ներկը, մի փոքր ձեռքդ գցում ես ներկի մեջ, ձեռնոցը մատերիցը դուրս է գալիս։ Ահա, մի հատ հարմարացնեմ։ Ահա։ Ահա։ Այսպես, սիրելիներս, հիմա սկզբից մի հատ լավ քսում ենք արմատներին։ Պետք է նախ սկզբի ներկելու ժամանակ սկզբից մի հատ լրիվ արմատները քսվի, որովհետև ամենակարևոր մասը դա արմատներն է, չնայած նրան, որ հիմա իմ գույնը չի, սա արդեն կարելի ասել սեռին ա խփելու, ինձ թվում է, որովհետև երկու գույն ա խառնած, մազերն է, որ ամբողջությամբ բաց ա, մենակ վերևի հատվածն ա մուգ։ Ինձ թվում է, որ պետք է այս հատվածները, ներքևի հատվածները մի քիչ սեռի ավուն բացի։ Դե տեսնենք, ես ինչքան ուզեցել եմ ներկեմ սեռի, չի ստացվել, չի եղել։ Մի անգամ եղել ա, մի հատ վարսահարդար ունենք, անունը Աննա ա, ինքը իդեալական իմ մազերը կարելի ասել բերեց այն գույնին, ինչ որ ես ուզում էի։ Այս գույնը չէր, ես չգիտեմ ինչ գույն էր, սեռից մի քիչ մուգ, շատ սեռի չէր։ Սեռի էինք քսել, բայց համ երկար թողեցինք, համ էլ մի հատ ուրիշ ներկ էլ էինք խառնել, այնպես ստացվեց, որ մուգ սեռի եղավ, բայց անընդհատ կարելի ասել երկու անգամ լվացի, ու ինքը սկսեց արդեն իրա գեղեցիկ երանգը բացել, միակ վարսահարդարն ա եղել, որ իմ մազերին տվել ա այն գույնը, որը որ ես միշտ ուզեցել եմ ստանամ։ Միշտ ուզեցել եմ սպիտակ սեռի, այն որ սպիտակոտ սեռի կա է, հենց այդ գույնն եմ ուզեցել լինի իմ մազերին, բայց ինչքան վարսահարդար որ եղել ա, ոչ մեկն էլ գրեթե չեն կարողացել ստանալ։ Աննան միակ վարսահարդարն ա եղել, որ իմ մազերին տվել է այն գույնը, որը որ ես իրոք ուզում էի։ Բայց քանի որ չի ստացվում, որ զանգեմ, ինքը գա էլի իրա ընտիր աշխատանքով ինձ գեղեցկացնի, որովհետև չի հարմարվում երեխեքի հետ։ Նույնիսկ եղունգներս պետք է գնամ սարքելու, Շատ-շատ ա երկարել, հունիսին եմ եղունգներս փոխել, արդեն օգոստոսն ա։ Դուք պատկերացրեք, քանի ամիս ա էս եղունգները ինձ իմ մատերի վրա։ Հիմա պետք ա մի հատ էլ եղունգներիս համար ժամանակ գտնեմ, որ գոնե եղունգներս էլ սարքեմ։ Չի ստացվում, ինչքան էլ ուզում ես արա, չի ստացվում։ Միշտ իմը, ինչ որ ինձ ա վերաբերվում, օրինակ մազերը, եղունգները, ես միշտ կարելի ասել, այն ամենավերջում եմ անում, բայց որը որ պետք ա սկզբում անել։ Ճիշտ է, արվում ա, այնպես չի որ չեմ անում, այնպես չի որ չեմ հետևում, ուղղակի գիտեք ոնց հիմա չես կարա երեխեքին անընդհատ թողնես ու գնաս, այսպես ասած, մանիկյուրի, պեդիկյուրի, մազերի, ինչքան էլ որ մայրիկը տանն ա, երեխեքին հետևում ա։ Մայրիկն էլ ունի իր գործերը, իր զբաղմունքները։ Ես կյանքում չեմ ասի իմ երեխեքին պահի, ես գնում եմ էսինչ գործին, կամ մազերին, կամ եղունգներին։ Ես կխնդրեմ, եթե ինքը կարողանա, ազատ ժամանակ ունենա, իրեն հարմար լինի, միշտ օգնում ա, բայց ես չեմ սիրում այդ ստիպելը, որովհետև իրենք պարտական չեն պահել մեր երեխաներին։ Իրենք էլ են մարդ, իրենք էլ ունեն իրենց զբաղմունքները, իրենց ընկերները, իրենց ընկերուհիները։ Ամենասխալ բանն ա, որ ամեն օր տանը պետք ա նստեն երեխա պահեն։ Ինչի համար։ Դա այդպես չի։ Ինձ մոտ դա այդպես չի։ Չգիտեմ ուրիշները ոնց են անում, ինչ են անում։ Պարտադրում են, չեն պարտադրում, իմ մոտ չկա այդպիսի բան, մեզ մոտ այդպիսի բան չկա։ Գալիս ա, օրինակ, Ինեսիկիս քնեցնելու ժամանակը, մայրիկս տեսնում ա, ես Աշոտիկին եմ քնեցնում, ինքը առաջարկում ա, Ինեսուկիս քնացնում ա, երեխեքին պահում, օրինակ, եթե ես պետք ա ափսեները լվանամ կամ ինչ որ գործ ունեմ, ինքը օգնում ա, այնպես չի, որ չի օգնում։ Ես հիմա խոսում եմ պարտադրելու ու, այսպես ասած, շահագործելու մասին։ Չի կարելի շահագործել։ Ու քան բաններ կա, կարելի ասել թազաներ կա, որովհետև ահա որ գլուխը սկսեց քոր գալ։ Հոտը ինքան սուր ա։ Իմ մազերը միշտ ես եմ ներկում։ Իմ մազերը ոչ ոք չի ներկում, բացի վարսահարդարներից։ Օրինակ ես ներկում եմ, ես չեմ խնդրում, որ իմ մազերը ներկեն, որովհետև սրա մեջ ոչ մի բարդ բան չկա։ Կարևորը ծածկես մազարմատները, գլխամաշկը ամբողջությամբ լինի ներկված, մնացածը արդեն լուծված է։ Մազարմատների ներկելու մեջ էլ ոչ մի դժվար գործ չկա։ Մազերը բացում ես, գլխամաշկը ներկում։ Ուրիշ ոչ մի այստեղ բարդ բան չկա, որ օգնության կանչենք, խնդրենք, որ մեր մազերը ներկեն։ Կարելի ասել, ես իմ մազերը ներկում եմ դեռ 17 տարեկանից։ Առաջին գույնը եղել է շիկահերը, սրանից մի քիչ բաց։ Մամաս պահածոյի աշխատանքների մեջ էր։ Այդ ժամանակ ներկել էի նաշադիրով և պերեկիսով, այն որ երանգները ինքը բացում ամ, ճիշտ ա վառում ա մազերը, բայց որ ասում ա գնացինք այդ քայլին, վառեցինք իմ մազերը, բայց այնքան սիրուն էր ստացվել, ու արդեն սկսվեց իմ ներկման պրոցեսը, ես արդեն անընդհատ ներկում եմ մազերս, կարմիր եմ ներկել, կապույտ եմ ներկել, մանուշակագույն եմ ներկել, վարդագույն եմ ներկել։ Կարելի ասել բոլոր գույներից օգտվել եմ։ Սև եմ ներկել, հիմա էլ ներկում ենք սեռի։ Երկար դադարից հետո։ Ինձ պետք է, որ այս շեկ հատվածները մի փոքր կոտրվեն։ Գոնե եթե ամբողջությամբ չանցնի, մի փոքր սկսի իրա երանգը կոտրել։ կարելի ասել, խփի գոնե մի քիչ կամ սերին, կամ կարիչնիվին, բայց սա կարիչնիվի չի բռնի, որովհետև ես բավականին բաց գույնով սերի եմ ավելացրել ներկի հետ, մյուս ներկի հետ։ Մի հատ էլ նայեք, էլ մի հատ դուք նայեք էլի, եթե այ էս ներկն ա ու էս ներկը, հիմա սա մի քիչ կգերակշռի, կամ էլ երկու գույների երանգը, կամ բաց կլինի, կամ մուգ, չգիտեմ։ Ներկեմ, վերջացնեմ, լվանամ, պատրաստ լինի, կարող ա գնանք Վանաձոր, չգիտեմ։ Վանաձոր անունը որ լսում եմ, գնում շոկի մեջ, որովհետև կարելի ասել մի ամիս առաջ այնպիսի վթար ունեցանք, որ նույնիսկ վախենում էի մեքենան նստել, համարյա երկրորդ ստրեսի մեջ։ Ես որ միշտ մեքենան նստել եմ, մամաս միշտ ասում էր, որ ես ինքը մեքենայից վախենում եմ, անդադ որ գնում էինք, կանգնեցնում էր, վայ, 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 ասում եմ, ինչ ա եղել դե մեքենա, գնում ա իրա համար, հիմա այդ վթարից հետո արդեն ես եմ մեքենա նստելուց ասում, վայ, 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 վայ։ Շատ ահավոր վթար ունեցանք։ Մեզ էին մեղավոր ճանաչել, բայց բոլոր ապացույցներով, ամեն ինչով մենք մեղավոր չէինք։ Ֆինանսական համակարգի հաշտարարի միջոցով բողոքարկում ենք իրականացրել։ 10 օրվա մեջ պետք է պատասխանը գա, փոխհատուցում, այսինքն որպես տուժող կողմ, էլի։ Հիմա սպասենք 10 օրվա մեջ, տեսնենք ինչ պատասխան կգա, բայց բողոք պահանջի մեջ նշված էր, որ եթե բողոքը չբավարարելու պատճառով, այսինքն եթե բողոքը չբարելավի, մեզ չբավարարի, անպայման դիմելու ենք ֆինանսական համակարգի հաշտարարի օգնությանը։ Այսինքն հարցով կզբաղվի ֆինանսական համակարգի հաշտարարը, որովհետև սխալ ա էլի, որ մարդ ճիշտ ա, բայց դուրս ա գալիս սխալ։ Մեր մեքենան համարյա 30 մետր շպրտվել էր հաջորդ հատված, 30 մետր համարյա մենք սենց ֆռալով գնացինք, բայց Շահենը այնքան լավ վարորդ ա, որ դուրս եկանք այդ իրավիճակից, որովհետև ամեն վարորդ չի, որ կարա հենց այդ պահին կենտրոնանալ, խուճապի չմատնվել։ Այն գոտում էինք, որ եթե մեզ հանդիպակաց ինչ-որ մեքենա գար, ես չեմ էլ պատկերացնում, թե ինչ կլիներ։ Սիրուններս լվացի, ֆենեցի արդեն, լիարժեք չեմ ֆենել, որովհետև երեխեք չթողեցին։ Կարելի է ասել, ինչ որ տենց յուրահատուկ բան չի արել ներկը, մի փոքր մքեցրել ա, ինձ թվում ա ես քիչ թողեցի, 20 րոպե եմ թողել, պետք է գոնե 30-40 րոպե թողնեի, բայց դե էլի ամեն դեպքում այս արմատները բացել ա, որովհետև սև արմատներ ունեի, արդեն եկել էր արմատները սև, էլի որոշ փոփոխություն արել ա։ Կարելի ասել այն բաց շիկահերությունից մի փոքր մքեցրել ա մազերս։ Հիմա ես ա մի հատ հարմար պահ ընտրեմ, հոնքերս էլ արագ հանեմ, որովհետև մի հատ նայեք ինչքան շոտ ա եկել։ Իմ այս հատվածներն ա որ հանեմ, արդեն ես ուղղությունը պահում եմ։ Իմ հոնքերն էլ եմ ես հանում, էլի ոչ ոք չի հանում։ Ես արդեն սովոր եմ իմ հոնքերի վրա, ուրիշ ոչ մեկինը չեմ կարողանում հանել, ես պետք ա մենակ իմը հանեմ, որովհետև ես իմ հոնքերի ձևին, հանման պրոցեսին սովոր եմ։ Հիմա այսպես թվում ա արդեն 2-3 անգամ որ լվանամ, գույնը էլի կբացվի, բայց ինձ սրանից ավել բաց պետք չի, ինձ թվում ա մի 2-3 շաբաթից էլի մի հատ կներկեմ, բայց ոչ այս գույնը, մի փոքր ավելի մուգ տոնայնությամբ, Մուգտոն կվերցնեմ, սրա վրայից կներկեմ, բայց նախկինից շատ լավն է, էլի գոհ եմ, կարելի ասել 10-ից 9 գնահատում եմ ես այս ներկին։ Այդպես սիրելիներս, դուք էլ մեկնաբանություններում գրեք, մամանին ես վրա ջղայնանում, ամբողջ այնց բաժակները, ափսեները հատակին ա լցրել, այս կողմ են կողմ ա տալիս, չեն կարողանում ձեռքից վերցնել։ Դուք մեկնաբանություններում գրեք լավն ա, լավը չի, գեղեցիկ ա, թե գեղեցիկ չի, ջան, ջան։ Հը։ Կակա ես ուզում։ Ջուջ։ Ջուր։ Հա, եկա կյանքս։ Այդպես։ Մեծ է։ Մեծ է։ Իրոք։ Կարամ возврат անեմ ուրիշ։ Բայց մեծ է ոնց որ, հա։ Հա, տես փորձի։ Լավն է, Ինեսա։ Լավն է։ Ես լավ եղավ ոտին։ Փոքր ստեղն է։ Ոչինչ, քիչ է, ոչ։ Լման է։ Լման արի, Ինեսա։ Բա, լույս էր վառում։ Լավն է։ Լույս է, լավն է, արա, լույս է, լավ է, դե։ Սիրուն է, չէ՞։ Ասма սենց վեկ։ Հատես լույս է, նայ, լույս է, նայ։ Լավ դու, նման է։ Լքայլի արևս։ Բրավո։ Լավն է։